Ես քեզ լսողին, ես ուրեշ չկաս, դարել ես երեխու սոսկա մերը քեզ մանգալով։ Ուշեղ տողոցոր մորացել ես, որ ես բերդում նստած եմ ուստեղ չի կարելի հեռախոս պահել։ Բայդ ինչով ես խոսում։ Բուխանքով, հեռախոսը պահել եմ բուխանքի մեջ, որ ոչ մեկ չգտնի։ Լավ, ուշեղ ժամանակ չկա, հիմա նա ինչ են կանում։ Ես իրավաբանների մեծ խումբ եմ վարձել, որ իմ գործերով զբաղվեն։ Բաղարով օդական կոմոդ $3,000 փող կտաս, որ իմ գործերը սկսեն արագ անել։ Սերգեյ, ջեբս ես երկու ամիսը ոնց որ Սահարայի անապատը լինի, մի հատ կանաչ չկա։ Այ եթե ասես, թե որտեղ ես հուղարկավորել մեր կանաչները, ես կգնամ, կփորեմ, կհանեմ այդ դոլարների դիակները, համ այդ իրավաբանների հարցը կլուծեմ, համ էլ այդ փողերը կպահեմ, մինչև դուրս կգաս, քո փայը կտամ քեզ։ Յա, ատեն շուստրի քանի կուրեք։ Ես փողերի տեղ ասեմ, որ այդ իրավաբանի 2 կոպեկ ավել տաս, ինձ ծմադատեն, դու էլ հանգիստին փողերը վայելես։ Ես փող չունեմ, որտեղից ճարեմ։ Ուշեղ, էդ արդեն իմ պրոբլեմը չի, եթե ուզում ես փողերդ կշուտ հասնեն, ուրեմն ուզես չուզես պետի ճանես։ Դե որ տենց է, ուրեմն ուշադիր կլինես, էդ բուխանքից զայրդ կեն չնստի, որ կարողանում զանգեմ քեզ գտնեմ, հասկացա։ Ուշեղ, էդ ում հետ էր խոսում, ինչ թաղված փողերի մասին է խոսքը։ Ուշեղ, քեզ հետ եմ հարցիս պատասխանի։ Պետք է գտնեմ այդ փողերը թաղված։ Ես պետք է գտնեմ այդ թաղված փողերը։ Ահա այն փոսը, որը ես փնտրում էի, ես հիմա կփորեմ և կգտնեմ կանաչ փողերը։ Ես ոչ մի բան չեմ հիշում, ես իմ համար քնածեի, հետո արթնացա ուժեղ գլխացավից։ Այսինքն դու ոչինչ չես հիշում, դու չես հիշում, որ դու խոհանոցում խոսում էիր, հետո ուզում էիր Արսենի դանակահարել։ Ոնա, ես ճիշտ ասած քեզ չէի ասել, բայց ես փոքր ժամանակ լուսնոտ էի։ Դե փոքր ժամանակ հելնում էի տենց քնի մեջ, պատալոգների վրով քայլում էի, տնեցիք ստիպված պատալոգին խալի էին կպցրել, որ քայլե չհիվանդանա էլի մրսեի։ Հիմա մեծացել եմ, կրկամ հումա ոնց էր, ասում եմ, կարողա բռնենք ճոպլի պատալոգ անենք, արդես էլի չհիվանդանա։ Արսեն ջան, ոտքդ ոնց է։ Ոտքը շիտիկին, Տամարա։ Բա որտեղ է։
Որտեղ է տիկին Տամարա, որտեղ? Ամուսինը ձրկել այս դստելու ունակությունից։ Հասկացա՞ք։ Արսեն ջան, կներես ախպեր, ես ուղղակի Լուսնոտ եմ, ես չեմ հասկացա ինչ իման։ Լուսնոտ, դու Լուսնոտ չես, դու հիվանդոտ ես, դու ոչնոտ ես, գժգոտ ես, ոսկալա, քնաս մարդու դանակով խփել։ Չհասկացա Արսեն, ես ի՞նչ ագրեսիվ պահված կա, ասմա որ մի թշիտ խփում են, մյուս թուշիտ է դեմ դուր, իսկ դու լեզվիտ ես տալիս ոնց որ։ Շախ, ուրեմն լսի, եթե քեզ դուր չի գալիս այն փաստը, որ մենք ձեր տանն ենք ապրում, կարաս կանգնես ուղիղ ասես, ոչ թե ակնարկես։ Մենք բացարձակ դեմ չենք, որ դուք մեր տանն եք ապրում։ Կուկու ջան, բայց որ խոսում ես, մենակ քո ամնից խոսա, կարող է այս տանը մարդ կա, որ դեմ է, դե օրինակ Թաթուլիկը։ Թաթուլիկը մուշ է, հա՞, կգնացի։ Կատակ մուշ է, հա՞, ամեն կատակի մեջ կա լրջություն, ու հիմա ես քեզ կատակով ասում եմ, դու մարդ ես, դու անշնորհակալ քրդի տոզիկ ես, քո մեջ հոգի չկա, դու մարդու ֆուտլյար ես, որը բաղկացած է մարմնից ու բեղից։ Երեխի ջան, ուր եք գնում, ես գիշերով ուր եք գնում, ուզում եմ լիքը ողջում եմ, մի արեք, խնդրում եմ, գնացին։ Ուշեղ հենց հիմա, հենց հիմա դուրս ես գալիս, համոզում ես, որ հետ գալ տուն, արագաց դուրս, դուրս! Բասի շոր ես ատնում եմ եմ։ Հակտվի, այս ինչ գիշերա։ Քեզի բան, մեզ գիշերվա կեսին ես $3,000 փող չարեմ, թե Արսենից հետ բերեմ։ Ալո։ Ալո։ Կամո, ինչ ես անում։ Շեր ջան, զարմանալի մարդ ես, ինչ պետք անեմ գիշերվա ժամը 4-ին, տաքսի եմ քշում։ Դե շուտ արի հետևից ես։ Շեր ջան, կներես էլի, բայց հիմա չեմ կարա պասաժիրը մեջնեմ։ Հա, ուրեմն 5 րոպեից սպասնեմ քեզ, դավայ։ Սնչեց որտարը դերը։ Արա ապուլի, արա չամադանները կամաս բացասա բերել, իե, կարող մեջը ճարտվող բան լինի, ճարտեն, ես զուկայերկը գլուկը գճարտեն։ Դու որտեղ ես տեսա, որ շեյխի կանաս չամադանն մեջ ճարտվող բան լինի, կամ չադրը կամ ոսկի էլի, ոսկինը չի ճարտը։ Երկարացնում ես արդեն, բարձրացրա բերել ու արակ, իե։ Ճուտիկ, ճուտիկ, գիտես ինչ ա եղել, այս արաբ շեյխի կանանցից մեկը խոզի խորոված ապակվիրել։ Արաբը խոզի խորոված, հա, այդ նույնը ոնց որ վեգետարյան կան, մարդխաշ գառան իքիբիր ուզի, հասկանում ես։ Հե, ավելնավասա, ես հիմա ինչ անեմ, խոհարարները ստեղ չեն։ Ես գիտեմ ինչ ա պետք անել, հեսա կպատվիրեմ, կբերեն, հեսան ես խոզի խորոված բերեմ ուտեն, կարանը փոխեն։ Ես էլ պատվիրի ես ուտեմ էլի։ Իե, հա ինչ, սուս մնա, ան մի արա, ես էլ սուսխմ եմ, բարի գիշեր ձեզ։ Բարի գիշեր, բարեկամներ ձեր ցավատանը։ Ես կամնի այս ժամից ես գիշերով ես լվացքի պարանից փոքել վերել ստեղ, հա՞։ Մուշեղ փոթորիկը, գիշերը արթնացավ, Արսենին դանակը հարեց, մենք էլ ստիպված վերկացանք ու դուրս եկանք տնից։ Բա հիմա ո՞նց է Արսենը, լիկա։ Լավ եմ, Զարա ջան։ Էի, չասեցիր է ո՞նց է։ Զարա ջան, լավ է, շուտով հիվանդանոցից դուրս կգրեն, Ռուբ ջան, մեզ համար է պետք։ 093-64-44-44 Իրանացի համար է պետք։ Արսեն ջան, կներես, բայց չկա ցավը տանեմ, նա շեյխ է եկել իր հարեմի հետ ու ամբողջ հյուրանոցը սենց վարձել են, էլի ոնց որ ասած, իր կանացից բացի ուրիշ մարդ չի կարա էլի հյուրանոցում լինի, հասկանում ես, դրա համար կներեք, չկա չեն կարոցողները, ոնց որ կարա գնանք ուրիշ հյուրանոց։ Հաջող, որ փող ունենայի կգնանք, Ռուբ ջան, դրսում էլ ցուրտ է, չենք կարա դրսում մնանք, եթե չես ուզում համար, դա ասած չեմ ուզում։ Արսեն ջան, ցավը տանեմ, հենա նայ, չամադանները լրիվ շարածա, պետքա բարձրացնենք վերև։ Ռուբո, մի բան արա, էլի խնդրում եմ։ Արս ջան, կարամ համար տամ, բայց ամեն հարկում շեյխի անվտանգության աշխատողներն են, որ հանկարծ ընդեղ ձեզ տեսան, Ալլահ ակբար են գոռալ ու ջանոցը ստարակացնեն, էլի հասկանում ես, ցավը տանեմ։ Հասկացա՞ր։ Հասկացա։ Աչնաց։ Դա բան կարելի անել, գիտես։ Լինի վարքա։ Ո՞նց։ Ախր Շեյխ ջան, ես չեմ հասկանում, ինչի՞ ես ձեր Վարսավի անոցը թալանում։ Էնա մեջի ապրանքները տար ծախի այդ իրավաբանների փողը տուր, էլի։ Եթե ես մեջի ապրանքները տանեմ ծախեմ,
Տամարային ու Ֆելոյին ի՞նչ պատասխան եմ տալու, ինչի համար եմ ծախում։ Իսկ հիմա եթե մեր վարձավիրանոցը ես մտնեմ թալանեմ, ոչ մեկ չի կասկածի, որ դա ես եմ։ Դուրս չուքի նա։ Շեփջան, մի քիչ զգուշակի էլի, թե չէ որ հատ գնաս կնոջը զերից չեմ բսնի։ Ոնց։ Բարես կնոջը չուքի նա։ Հա, հանգիստ հակի լվացած է, Շեփջան։ Ֆատես կամը, ես կնոջը չուքի ակտում, եթե ներսը կամերա չկա։ Շատ լավ է, այսինքն շատ լավ է։ Շեխի անվտանգությունը հաստատ կմտածի, որ շեխի կառնած սեք էլի։ Լավ, բայց որ անվտանգությունից նստարան հարց բան տարածեն, օրինակ, ի՞նչ գործ ունեք այս ժամին դրսում, ի՞նչ պատասխանեք։ Արսեն ջան, դու չգիտես, որ շեխի կանայք զայնի իրավունք չունեն։ Դրա համար ժեստով մեստով մի բան կասեք, ի՞նչ կասեն խելոք գլուխներ հետ կախ կանեք, դու մանալի։ Ավեց ինչես կտրվում առուբեն, չեմ կարողանում։ Դիմացի, դիմացի, ես եմ գնացել։ Գլուխս կախեմ նրա։ Հա, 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 գնացեք, հանգստացեք, գնացեք։ Զգուշ կրնեք։ Կախքցի։ Գնացեք, գնացեք, քնեք։ Դեռ ռաջո։ Բարձրացե։ Ձեր հորոված է։ Ահա ցավտան, մերսի։ Շատ շնորհակալ եմ։ Գիշերին է, հորոված է։ Ի՞նչ նա որ աշխատում եք։ Մենք աշխատում ենք շաբաթը 7-ը 24 ժամ։ Մենք էլ ցավը տանում։ Մոստեր ասում է, որ աշխատի նա երկու, չէ՞։ Ինչ դասը։ Значит, не надо։ Ինչ։ Ասում մանրը պետք չէ, էլի։ Հաջող եմ ցավը։ Դե ուրեմն հաջող։ Ես խորովածը տանում եմ շեֆի կնոջը։ Արագացնեմ։ Ես չեմ սովորել դա։ Յալա, յալա։ Յալա, յալա։ Նա, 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 նա։ Յալա, սապո։ Յալա, յալա։ Յալա։ Հալո, ռեսեպցիոն Ռուբենը լսում է։ Ռուբո Արսենն է։ Այս ախրանիկը ինձ մտցրեց 303 սենյակ։ Այս ո՞ւմ սենյակն է։ Վաղնիկից էլ ջրից են գալիս։ Այդ շեխի կանացից մեկի սենյակն է։ Չէ, ապեր, այդ շեխի սենյակն է։ Ոշկից այսօր կանացից քո հերթն է, հա։ Ի՞նչ հերթ։ Որ ասեմ, բանկի հերթ կհավատաս Արսեն, մայրանալու հերթ է։ Հիմա ես ինչ ես անում։ Արա դեպից փախնում ես։ Շուտ արա, շուտ։ Յալա, յալա, յալա։ Ես երկու ֆեներից մեկը կարամ տուն տանեմ Սպանիայում միացնեմ երեխեքը տականան։ Շեֆ, բայց քան ապրանք ու՞ն վրա էս ծախել։ Կամո ջան, մի հատ ընկեր ունեմ, Սիրացի համար Վարսավիրանոց է առել, հիմա էլ Վարսավիրական պարագաներ է ուզում։ Որ ասեմ, սենց ապրանք կա, մի վարկյանում էս ամեն ինչը փող կդառնա։ Բարի մարիշան։ Ես էլ իմ Վարսավիրանոցը։ Ես որ քեզ կարաս արխային զգաս որպես քո ննջարանում։ Հավի պարկի։ Ինչ։ Համա Թոմես շորի վրա ես չենք անելու տատուն։ Հավի պարկին դեղ, արի։ Սպասի մի հատ, ես լույսը միացնեմ։ Արի։ Արա, տեսար ոնց մոռացանք։ Ապտեկա պետք է մտնենք։ Ինչի համար։ Պետք է սպիրտ առնենք, որ տատու անելուց ես բամբակով սպիրտով ես մաքրեմ։ Գնանք հիմա մի ուտում։ Ես դեռ համարների մեջ սպիրտ եմ պահում, մեկ-մեկ խմում եմ, էլի աղբերս դες խոսում ար թաքում։ Բանի, չուր դեսա ես եմ անում։ Ստի։ Շատ հավատարի մամուսին ես երևում։ Դա չէ, հա։ Ես ամուսնացած եմ։ Բաժանված եմ։ Նու ճիշտ է, իմ կյանքում մի հատ աղջիկ կա, բայց ես իրանից զզվում եմ, ինքն էլ ինչ չի սիրում։ Դա քեզ մա հետս ամուսնանա, որ ես Վարսավիրանոցը իրանով արի, հասկանում ես։ Բայց հələ չգիտի, որ սերմուտ ամբեր եք ուտակվել գլխին։ Մես կարկուտ եմ բերել դրա գլխին։ Ոչ մի նախարարություն չկարանա այդ վնասը փոխադուզի։ Ես մազեր տարեյան։
Եկա չեմ կարող փախնել, ծրախանեկը դրսում կողմեցա, բայց ինչ ուզում ալինի, դու դերից դուրս չգաս, լավ։ Լավ։ Հաբի հելա։ Բախշիդ, բախշիդ։ Սկնացե սարան կարող կոպա ճարով բրնվեք։ Շերջյան կներես էլի ուղակի ավոր ոգնաց եմ աշկս պայի տապ կպա։ Խոսք եմ տալի է չենք, միատել ես կնել աշկի լիտքա։ Ես շեշով։ Ուզում եմ խմեմ հորող պորս կաշած արաղը, ձերը սուտա, բարի կուրը։ Սիշ թոնդ է։ Ինչ հաղա, վելո։ Վելո, այս ացի տոնա, այս չում դրացինք հիվանդա։ Եվ կարող է հետևներից գնան, կարող օգնելու բան լինի։ Արստը, ոչ մի տեղը պետ չի գնալ։ Թող ստամոքսը վարվի, որ իմանա սրանից հետո չի կարելի խմել։ Բայց ես մի բան չհասկացա։ Ֆելոն որտեղից գիտի Լիզայի մասին։ Միթե անգրս գնա Լիզային ասի, Լիզան կիմանա ես եմ իրան ասել, ու կգա տամառային կասի, օրը։ Իսկ կարող է չասի։ Ինչ ես կարծում կասի, թե չէ։ Իսկան ես կարում։ Չէ, չէ, շեվ ճամ, չէ։ Նարգասում, ակի շուտարը, շուտար վեց ես։ Նարգասում, ուտեղ էլի լիքը բան կամ ես շուտար։ Հորիս կովեն չէ լինել, ես գիշերը չէի կարանալու աշխատեի, մոտս լրիվ բոդրի վեջերը։ Հա, Արշան, Բոշեխը չի ջոգել, որ տղա է, Սավը տանը։ Բոշեխին Վարդգես Գասպար եմ արել։ Այսինքն։ Այսինքն պարկացրել են Պոլերին։ Արա լավ է գնի, Արսեն ջան, արա ամեն անգամ գալիս եք այսպես հյուրանոցի ռեզիկը փեռում եք, ասֆալտին գնում եք, այ աղբեր, թողեք աշխատեն, գիտի։ Ես այդ չեխը, որ զարտես մեն հյուրանոցը դառնալով մինուս 5 աստղանի։ Բով էլ լավ մտածի ինչ ենք անում, որ դրա տակից դուրս գանք։ Մեզ քավության նոխազա պետք։ Ու աշկից ես գիտեմ էդ ովա։ Ինչ ասաց։ Կավության նոխաս։ Մեր չադրան մանի։ Աբուլի, ես կտամ եմ, որա չամադանը։ Աբուլի, այդ սավը տանեմ, այ աղբեր ինչ ենստեղ կնել, արի բարձացի վերև սենյակներից մեկում կկնես կո համար։ Ոնց բարձրամ, սախ հարկերը ախրանայ պատվածա։ Ես մարդը ոնց չադրան հակավ, բարձացավ վերև, քնես, եկավ։ Ոչ մեկ չջոգես, որ ինքը տղա է։ Գնաս քնես, եկավ։ Բարձան մեզ վերև 303 համարը ազատա ցավը տանը։ Գեյժամ, քնում ես գան։ Աբուլիկ տայ, հա, շատ չքնես, հա։ Շատ չքնես, գեյժամ քնես, քնես, որ ես պետք է գնամ։ 5-ը դժգոհում է ձեր հյուրանոցից եւ նա ասաց, որ առավոտյան կբողոքի, որպեսզի փակեն ձեր հյուրանոցը։ Հարգելի թարգմանիչ, ուրեմն ուշադրի լսեք ինչ եմ ասում։ Ձեր շեյխին փոխանցեն, որ իր անվտանգության աշխատողները դաժանաբար սպանել են մեր շվեյցարին։ Այնի թողելով կնոջը ու 4 անչափած երեխաներին։ Հենց այդ ժամանակ տենակ մեր հյուրանոցն է փակել, թե ձեր շեյխին։ Ինչի՞ թողեցի մեզ հեռացանես կյանքի։ Ես դաշրան կյանքից։ Մի դուցեր փոխամաձայնության գանք։ Խնդիր չկա, ցավը տանը։ Ուրեմն սենց կանենք, ես խոստանում եմ, որ կթարցնեմ դիակը, ես մասին ոչ մեկ չի իմանա, էլի։ Դուք էլ խոստանում եք, որ գնում եք այս հյուրանոցից ու մոռանում եք այդ ամեն ինչը։ Պլյուս մարզմի ուշեր $5000 փող։
լավ, շեյխը համաձայն է։ Մերսի, բարժողություն ձեզ, բարժողություն ձեզ։ Իմ կարնուկ աղբեր, իմ խորտ աղբեր, որ թողեցին մեզ գնացի, գնացի ես կլոր աշխարից հեռացար, այն կլորիք։ Բայ, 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 մերացի ձևացել, որ այդքան չծեցեն։ Մեռնես փրծուն են։ Գնամ այստեղ։ Ոխ, ծերը դու։ Չի տալիս գնամ։ Արա, իր հետ քաշի այստեղից, արա։ Շուտ արա։ Իս սա բարը։ Հա, Ռուբեն, գնացին դրանք։ Հա, Լիկա ջան, գնացին։ Ու աշկից դուք եք հենց հիմա հյուրանոցից գնում։ Ո՞նց։ Որտեղ ենք մնալու։ Որտեղ ուզում եք մնացեք, Արսեն ջան, ինչ չի հետա քրքրում։ Ամեն անգամ ձեր գալուց մի խնդրի մեջ եմ ընկնում։ Երիկ արդեն ստեղս է հասել։ Ես չեմ դիմանում, չէ՞։ Գնացեք, հա, գնացեք, որտեղ ուզում եք մնացեք։ Գնացեք, հաջողություն, բարի գիշեր ձեզ։ Քեզ բան։ Ռուբա։ Հը, լարի։ Այ գրող։ Ռուբա։ Հը։ Ուրեմն այսօր վանից հետո դու ես հյուրանոցում, էլ տնորեն չես, ոտև պապան իմանալը, թե դու իշտ բորշ ես սարկես տեղ, ոտ։ Ուլի, ծավոր տանը մի թակավոր աղբեր մի հատ բան ասեմ էր, իսկ հնարավոր չի էտ, բորշին տես մի դաստականաչի խառնենք, ու պապան չի իմանա այդ մասին էլի, մեծ համար կրնի այդ բորշը, հա։ Այդ թարմա։ Որն ասաց բազարը մանգա սենց բորշս կտեղ պավոր տանը։ Ասեց, որ ամբողջ գիշեր ձեզ ապնտրել ու ձեզ համոզել է, որ տունգակ։ Դե գիտեմ որ ավոց մուշեղը պաս։ Ոչ մի բայց Լիկա, այլևս ոչ ինչ չեմ ուզում լսել։ Մեկ ընդմիշ թիշեք, ես բնակարանը նաև ձեր բնակարանը, նստի Արսեն։ Չէ լավ է Տիկին Տամարա, երևի ես ես մի շապատ ես ես կանգնածել անսկասնեմ։ Ոտքդ լավ չի, հա։ Հա դե, ես մուշեղը ախր… Արսեն ջան, խնդրում եմ, ես մուշեղի հիվանդության մասին այսօր եմ իմացել, ես չգիտեի, որ նա լուսնոտ է։ Հա, ես գիտեի հիվանդության մասին, Տիկին Տամարա, ես էլ փոքր ժամանակ ես հիվանդություն ուծում եմ, բայց թու, ես երկար տարիները արդեն չի կրկնվում։ Դե Լիկա, ախ թե ոչ դու էլ պիտի իմանար ես հիվանդության մասին։ Դե հա, ի՞նչ է ասում։ Լիկա, գնանք Տիկին Տամարա, հոգնած ենք էլի, գնանք քնենք, հանգստանանք մենք էլ։ Հա, գնացեք երեխեք ջան, ես ձեզ կճանապարհեմ, գնացեք։ Հա, միստ քնեք, լոգարանը ազատ է, եթե կուզեք լոգան կընդունեք, գնացեք։ Տիկին Տամարա, Լիզա ջան, ի՞նչ ա եղել, ի՞նչ ես այսքան շուտ եկել։ Տիկին Տամարա երկու վատ լուրով եմ եկել, որից սկսեմ։ Որից դե դից տարբերություն չկա, ասա տեսնեմ ի՞նչ ա եղել։ Ուրեմն Ֆելոն գիշերը գնացել է Վարսապիրանոց, օղու փոխարեն ացետոնը խմել ու տարել են հիվանդանոց։ Ոյ Աստված իմ, բա հիմա ո՞նց ա։ Քիչ առաջ զանգեցի, ասացին, որ տամոքսը լվացում են անում, արդեն լավ է։ Հա, փառք Աստծո, իսկ երկրորդ լուրը ավելի վատ է։ Ոյ Լիզա, արդեն վատ եմ, ասա ի՞նչ ա եղել։ Ֆելոն որտեն չտապ դուրս ա եկել Վարսապիրանոցից, մոռացել է դուռը փակի ու Վարսապիրանոցը թալանել է։ Ես էլ այսօր այնքան հաճախորդներ ունեմ, չգիտեմ տակից ո՞նց եմ դուրս գալու, մի բանով օգնեք էլի, խնդրում եմ։ Հա, Միրո Բրիզա ջան, Միրո Բրիզա ջան, Մուշեղ, Մուշեղ, Մուշեղ ջան, Վերջո ես գումարի, ես չգիտեմ այստեղ ինչքանա, գնա արագ քո վարսավիրական գործիքները գնի, հաճախորդնեք, որ ճանապարհես, հետո ես մուշեղի հետ կխոսեմ դրա մասին։ Շատ շնորհակալ եմ Տիկին Տամարա։ Հա, հետ մուշեղ արթնանա, մենք կգնանք Ֆելիքսի մոտ հիվանդանոց։ Շնորհակալ եմ, դե ես գնամ։ Հա, գնամ։ Մուշեղ, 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 Մուշեղ,
Մի հատ արտնացի։ Ֆելիքսին Իվանդանոց են տարել։ Այդ ախմախը երևի էլ Տաթևին է հիշել ու օղու փոխարեն ացետոնա խմել։ Տարել են Իվանդանոց վեր կաց։ Հա, գիտեմ։ Ո՞նց գիտե։ Ո՞նց գիտեիր։ Ահա, չէ։ Ահա, ես գիտեմ։ Գիտեմ, ինչ անելու Ֆելոյի վերջը, գիտեմ։ Մուշե, նոր հենց նոր, լսի, Մուշե։ Լիզան եկել է, ասում են, որ Ֆելիքսը տենց վատ վիճակում Վարսավիրանոցից դուրս է եկել, դուռը բացաթողել, ամբողջ Վարսավիրանոցը թալանել են։ Դե եկել էր գրպանից փող գտա, տվեցի, որ գնար այդ իր աշխատանքային գործիքները գներ, կարողանար հաճախորդներին ճանապարհել։ Փողերը սուրա։ Դամար այդ իրավաբանի փողներ, ո՞ դու գիշ չես։ Ի՞նչ իրավաբան։ Բանի, այդ մեր գործարանի իրավաբանի։ Հա, դու իրավաբանի փողնակ գնաս գործարան, գործարանը դուրս կգրես, կտաս իրավաբանին, ի՞նչ ես պատմություն սարքում։ Չէ։ Ալո։ Ալո, բարի ձեզ, ձեզ հետ իրավաբանն է խոսում։ Սերգեյն ասաց, որ ձեզ մոտենամ գումարը վերցնեմ։ Սխալ եք զանգել։ Սպասի, մի հանգստացի մի ատնը։ Սպասի, մուշեք, մի նեղացի։ Ասեն եմ իմ ավությունցունի, չկրվեք, միրոպես սպասի, ես հատ շատ կամաց, գուլ, ուսում։ Սպասի, մարա, ասեն։